Շնորհակալություն։ Դատաիրավական բարեփոխումները մեզ համար ունեն հույժ կարևոր ազգային անվտանգության կարևորություն, և ես կարծում եմ, որ պետության ինքնիշխանությունը, պետականությունը, ժողովրդավարությունը պաշտպանելու համար նաև այս փոփոխությունները խիստ կարևոր և կենսական են։ Եվ այստեղ իհարկե կարևոր մտքեր հնչեցին արցակույն դատական խորհրդի մասին, բայց այդ խորհրդին վերապահել այս դատավորների ընտրությունը ևս խնդրահարույց է, հայտնի պատճառներով։ Մենք այդ խորհրդից առնվազն ակնկալում էինք շատ որոշակի ժամանակահատվածում անցյալ տարեվերջին կոնկրետ դիրքորոշում հնչած նոյեմբերի 15-ին այդ խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանի կողմից հնչեցված մարտակոչի վերաբերյալ, այդ խորհուրդը ծպտուն չի հանել, ուստի կարելի է ենթադրել, թե ինչ է լինելու այս նախագծի ճակատագիրը։ Ձեր իշխանության ապաշնորության պատճառով մարդը, ում իշխանավարման օրոք Հայաստանը ինքնիշխան պետությունից դարձել է վասալություն, այսօր ձեր թեթև ձեռքով պատերազմ է հայտարել Հայաստանի քաղաքացուն, Հայաստանի իշխանությանը, և սպառնում է մասնակցել ընտրություններին և կռել այդ ընտրությունները։ 2008-ին փաստացի պատերազմի մեջ գտնվող երկրի բանակը բերել Երևանի կենտրոնում, մարդկանց սպանել, խաղաղ ցուցարարներին սպանել, դրանից հետո կրկին ձեր թեթև ձեռքով թույլ տալ, որ մարդը հոխորտա և խոսի բանակի նկատմամբ հանցագործությունների մասին, մարդը, ում օրոք ամենաշատ քաղաքական սպանություններն ու բանտարկություններն են տեղի ունեցել, այսօր ժողովրդավարության մասին տրակտատներ է ձոնում։ Կարծում եմ, որ դատական համակարգը հիմնարար վերափոխումների կարիք ունի, և մաքուր ջուրը խառնելով ցեխաջրի հետ հնարավոր չէ մաքուր ջուր վերջում ստանալ։ Հետևաբար այս հատվածական էպիզոդիկ փոփոխությունները ոչ մի արդյունք չեն ստեղծելու, և եթե մենք միջև արտահերտ ընտրությունները չկարողացանք դատաիրավական համակարգում արմատական փոփոխություններ իսկապես իրականացնել, ուրեմն այդ ընտրությունները ևս տապալված են, իսկ այդ ընտրությունները Հայաստանի ինքնիշխանության, Հայաստանի անկախության մասին են, և եթե մենք չկարողացանք այս խորհրդանով պաշտպանել մեր երկրի ինքնիշխանությունն ու անկախությունը, ուրեմն վայ մեզ, դա մեզ ոչ մեկին այլևս չի ներվելու։ Շնորհակալություն։